Այս վարդագույն քաղաքում, ուր բոլորը չէ, որ իրար ժպտում են ինչպես Փարիզում։ Դու բոլորից տարբերվեցիր բոլորին ժպտալով, ինձ բոլորից տարբերեցիր բոլորին չժպտալով։ Եվ այս քաղաքը, որ գույնից բացի վարդաբույր ունի, թափառումներից ոտնահետք թողած հին փողոցներում, և աչքերիդ պես խաղաղ աստղազարդ ճոխ երկնակամար, հասանելի չէ օտար սրտերին։ Այս երկնքի տակ և այս քաղաքում, ուր բոլորը չէ, որ իրար սեր են տալիս ինչպես գրքերում, դու եկար բոլոր գրքերը կարդացած, բոլորի սերը վայելած, գունավորեցիր աշխարհի սիրտը և լցվեցիր այն խեղճ հոգու մեջ, ով հոգեդարձի ոչ մի հույս չուներ։ Եվ այս կամակոր կինը, ով երկրաշարժից հետո խարխլված, բայց համառորեն փուլ չեկող վանքի պես դեռ ժամերգում էր, նա, ով իր սերն արդեն վաղուց մի անտուն անհասցե գրողի ծոցն էր ուղարկել, նա, ում արդեն չէր կարելի հրապուրել արկածներով, մոլորեցնել սուտ ու սիրուն հեքիաթներով, այլևս պատրաստ է սուրբ պատարագի, հնազանդության հավերժ խոստումով, որովհետև նրան կարելի եղավ հափշտակել սեր ու սիրուն աչքերով, ճշմարիտ լեզվով ու համառ կամքով։ Ես սիրում եմ քեզ։ Լինելս վկա, ես դեռ ոչ ոքի այսպես չեմ սիրել, այսչափ խելագար, այսքան համարձակ ու վտանգավոր։ Ես նաև սիրում եմ այս վարդագույն քաղաքը, որն այսքան մերն է, որ հիմա իմ աչքերում բոլորը ժպտում են ինչպես Փարիզում։ Հիմա այստեղի մայրամուտներն աչքերիդ գույնն են ստանում, արշալույսները քո բույրով լցվում։ Հիմա այստեղ կարելի է ոտաբոբիկ քայլել, ամեն պահի ու ամեն տեղ նոր ոտնահետք թողել, անձրևի տակ խելագարված պարել, նոր պատմություն կերտել, մեռնելու չափ հարբել ու աշխարհի բոլոր գրքերում բանաստեղծություն դառնալ, այս քաղաքի ու այն սիրո մասին, որն ինձ մի օրում հեթանոս դարձրեց, սովորեցնելով պաշտելու պես սիրել քեզ, սիրել ու սիրել։